ստատիկ պատկերն է գլխահատվածի, որտեղ նկարագրված են փուլերը, ինչպես գիտեք լինելու են երկու մեծ փուլով, բայց առաջի փուլը իր հերթին բաժանվելու է փուլ 1.1-ի եւ 1.2-ի։ Առաջի փուլով պետք է կենտրոնանանք տարածքի արևելյան հատվածի վրա։ Ունենք նաև պատմության ժառանգության օբյեկտներ, այս գծերով կարող եք տեսնել, երկգծերով, սա իրենց ներկայացնում է բնակատեղի, իսկ այս մյուսները դամբարադաշտեր են, սրանք հայտնաբերվել են դեռ սովետական տարիներին, բայց տեղումներ չեն իրականացվել, այդ իսկ պատճառով հիմա են այդ տեղումներ իրականացվում, որպեսզի պարզ դառնա, թե ինչի հետ գործ ունենք։ Մաքրման աշխատանքները ևս բաժանել են փուլերի, առաջի փուլով կարմիրով նշված հատվածն ենք մաքրում եւ արդեն աշխատանքները իրականացում են։ Այստեղ ևս պատկերված է գլխահատվածը եւ ինչպես տեսնեք կան լանդշաֆտի տեսանկյունից տարբեր ֆունկցիոնալ հատվածներ։ Ունենք կլաստերային բակեր, ունենք մշակութային բակ, ունենք սպորտային բակ։ Հաջորդ սլայդում կարող եք տեսնել տեսակները, թե ինչպիսի լանդշաֆտային տեսակներ ենք ունենալու, օրինակ ունենալու ենք քարքարոտ հատված, ունենալու ենք քիչ խնամք պահանջող լանդշաֆտի տարածք, այսինքն այդպիսի բազմազանություններ ենք ապահովելու։ Կազմում է տարածքի արկա մաքրման ենթակա օբյեկտների կեսը, դրանք չտարբերակված են։ Ուզում է շինարական աղբեր, բայց իրականում այնտեղ կան նաև կենցաղային կոկակներ եւ այլն, այսինքն ռեկուլտիվացման ենթակա չեն, բայց կարծրատիպը տարածքները պետք է մաքրել։ Այնուամենայնիվ ինչն է որ պարտադիր պետքա տեղափոխվի, ինչն է որ կարող ենք տեղում որևէ բանի համար օգտագործել։ Հողաթնդերը եւ քարակույտերը նույնն են։ Այնտեղ անպայման պետք է առանձնացվի չտարբերակված շինախտը, որը գործնականում այդ առանձնացված աղբ կոչված 50%-ն է, այսինքն չտարբերակված շինախ պետք է այդտեղից մաքրել։ Անվադողերը, մետաղի ջարդումները դրանք պետք է մաքրել։ Այս տարածքից պետք է տանենք ուրիշ տարածք, իսկ գիտենք որ պետք է տանենք։ Վայմանակի մասը աշտարակի։ Այս վայրում հիմա մենք փուլ 1-ը մոտ 10,000 տոննա մետր աղբի մասին է խոսքը, որը 207 հեկտար տարածք կազմում, այսինքն այդ տարածքը ծնված է։ Այդ ծավալի աղբը հիմա տեղափոխում ենք, այդ ծավալի աղբ մոտակա աղբավայրը, որը աշտարակում է, այդ ծավալի աղբը վիճակի են ընդունել, այսինքն օրական մոտ 500 խորանարդներ կարողանում են ընդունել։ Պետք է հասկանալ, որ դա մի գործողությունով չի լինելու կանգնացնել, պետք է աշխատել, շարունակական աշխատել։ Այս ժամանակաշրջանի հնավայր փաստորեն ոչ թե ժամանակը իմաստում, այլ որ ճարտարապետությունը։ Այսինքն նախակերամիկական նեոլիթի առաջի հնավայրն է, որ մենք այստեղ բացահայտել ենք։ Սա ակադեմիական բակի առաջին մեծ հայտ։ Այս է քաղաքը դա։ Դա չի, բակի մասը։ Եվ սնունդ որը ցույց է տալիս մարդը նստել պատասխան։ Այո, տաշել է գործել։ Այսինքն այդ բաները այս առաջին շերտից է գտնվել։ Չէ, հիմնական բաները գտնվել է երկրորդ շերտից։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ։